Սահմանադրական անկախ մարմնի, Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնը զբաղեցնող այս պաշտոնյան ամենևին էլ ամենաանկախը չէ, և ՔՊ իշխանությունից իր կախվածությունը ամրագրված է եկեղեցական ծեսերով։ Հայաստանի ամենաթունավոր պաշտոնը զբաղեցնող Աթաբեկյանի համար, սակայն, 2025-ը անկայունությամբ աչքի չընկավ։ Նա թեև ամբողջությամբ իր անկախությունը մատաղ է առել Փաշինյանի ոտքերի տակ, այնուամենայնիվ պետք է արձանագրենք, որ հասել է այն հանգրվանին, որ Նիկոլ Փաշինյանն այլևս դատավորներին վնգստացող չի հանրահռչակում։ Աստղերը հուշում են Շանտարում ծնված Աթաբեկյանին շարունակել պահպանել չեզոքությունը բոլոր իմաստներով, քանի որ անցնող տարում դուք հասկացաք, որ դա է Փաշինյանի իշխանության մեջ երկարակեցության գաղտնիքը։ Առյուծների համար կյանքը հրաշալի է 2026-ին, քանի որ քաղաքական տարի է, պետության գլուխը խառը։ 2026-ին ընդառաջ հումորային շարք, որը 15 տարի «Ժողովուրդ» օրաթերթը պահում է որպես անխախտ ավանդույթ։